Արդեն մի քանի օր է, ինչ Երևանյան մեծ էկրաններին է ռեժիսոր Հայկ Կորդյանի «Զուլալի» գեղարվեստական ֆիլմը, որի հիմքում ընկած է գրող Նարինե Աբգարյանի համանուն նովելը։ «Զուլալի» առանձնահատկություններից է այն, որ Տիգրան Մանսուրյանը ավելի քան 30 տարվա դադարից հետո կինոերաժշտություն է գրել հենց հատուկ այս ֆիլմի համար։ Ժողովուրդ Օրաթերթը ֆիլմի գլխավոր հերոսուհու Հերմինե Ստեփանյանի հետ զրուցել է «Զուլալիի» առանձնահատկությունների և նրբությունների մասին։ Եղել, որ Զուլալիի մասին իմացել է, որ Հայկ Կորդյանը ունի նման գաղափար, ուստի Նարինե Աբգարյանը չի իմացել, որ Հայկը նման գաղափար ունի, բայց ես արդեն տեղյակ էի, որովհետև Հայկը ինձանգի հետ Հայաստան էր եկել, իսկ այն ժամանակ մնացում էր Մոսկվայում և այնտեղ էր աշխատում և ստեղծագործում, զանգեց, ասեց հանդիպենք, հանդիպեցինք, ասեց ծանոթ եմ Աբգարյանի ստեղծագործներին ողջ, ես բնականաբար ճանոթ էի և շատ սիրում էի իրեն որպես գրող, ընթերցում էի, բայց ոքեր Զուլալիի հետ դեռ ծանոթ չէի, Հայկը խնդրեց ընթերցեմ, որովհետև նման միտք ունի ֆիլմ նկարելու, իսկ ես ոքեր իրա Զուլալիին եմ, դե ընթերցեցի, հետո զարմացա, որովհետև շատ էլ կինո պատում չի, այսինքն էլ շատ գործողություններ չկան, բայց ես սիրում եմ նման ֆիլմեր, որտեղ այդպես հանգաղ ընթացք ունի ֆիլմը, նույնիսկ նայում ես, որ մեր գործողություն չի կատարվում, որտեղ ներքին գործողություններ կան, և շատ հավանեցի, որ ինքը այդպես երեք պատմությամբ վերջում այդպես ասեղնագործում եմ ընդհանուր պատմություն, և այդին ասեմ ես սիրով պատրաստեմ, բայց մի պայմանով, եթե ինքը ինձ օգնի, որովհետև շատ բարձր եմ և բնականաբար ես եմ դերասաններից եմ, որ սիրում եմ, ես ռեժիսորը աշխատում է իր հետ, ես միասին ենք երկում ձերը, միասին ենք ֆիլմի վրա աշխատում, և Հայկը խոստացավ ինձ և խոսքումը բնականաբար ինձ պահեց, ոչ մենք իմ հարցում այն էր, բոլոր արտիստների դերում նաև ռեժիսորներից էր, որ սկզբից մինչեզ աշխատել է դերերի վրա, և միասին ենք ամեն ինչ կերտել։ Այսպես, եթե որպես ընթացական, կապա այսպես է եղել, որ ես Զուլալիում հայտնվել եմ։ Հերմինե, կերպարը ինչպես հասկացայք, ինչպես ընկալեցիք և արդյոք այն հեշտ տրվեց ձեզ որպես դերասանուհի, որքան էլ որ ռեժիսորը ձեզ հետ աշխատի ամեն մանրուքի դետալի նյուանսի վրա, այնու ամենայնիվ պետք է ներքին այսպես ցանկություն և հանգստություն լինի կերպարը մարմնավորելու համար։ Դերասանական արվեստը այն արվեստներից է, որ ամեն դեպքում ինչպես նաև արվեստի շատ ճյուղեր և հիմնական բոլոր ճյուղերը, շատ ներքին գործողություն է դա, այսինքն ինչքան էլ արտաքին միջամտություն լինի, արտաքին պայմաններ ստեղծվեն, այն ու ամենայնիվ գալիս է հասկեք, որ դու պետք է արդեն անել, դու պետք է կերխես, դու պետք է ստեղծես, և դա կարող ես անել միայն դու։ Բարդեր իհարկե, որովհետև Զուլալին ոչ ստանդարտ աղջիկ է, ապրում է իր մտքերում, իր աշխարհում, իր հորինած հեքիաթում, գուցե ոչ հորինած հայտիական, և շատ-շատ բարդեր, իհարկե բարդեր։ Ես մեր նոր մի աղջիկ կա, մի անգամ հանդիպեցի նրան, այսպես ես պատահական և ոչ պատահական, որպես գիտեմ որտեղ է բնակվում, անցնում է և դրան տեսա, ես պատահական, որ միտքը ուղղակի եկա, որ միտքը և Զուլալիի մի փոքր մոտ է նրան, երկրորդ շատ տարբեր էի, բայց ես իմ համար այդպես նախագիծ ստեղծեցի, որ գուցե հենց այդպիսին է, ինձ որ նա դուք էտ աղջկան տեսեք, ընդհանրապես նման չի Զուլալին, այսինք որև է մի բան չի կարող ինքը նման է շատ, բայց իր բույս ուղարկի ստացա, հետո դրա հետո ավելի խորացա, ավելի խորացա, և ես ասել եմ պրեսպոնսորացի մի ժամանակ սրա մասին, ես ուսումնասիրում էին Զուլալին, և ուղարկի հասկացա, որ Զուլալին բնության մի մասնիկ է, ինքը այդքան անվնաս, ինքը այդքան մաքուր, այդքան պարզ, ճիշտ, Զուլալ, ճիշտ բնության նման, և հենվեցի ուղղակի Զուլալի բնություն լինել, Զուլալի բնության վրա, ու դա ինձ շատ օգնեց, որ ես կարողանամ ստեղծել Զուլալին այնպիսի ինչպիսին կա, չգիտեմ լավ թե վատ, բայց այնպիսի ինչպիսին կա, ինչպիսին
Հետո էկիպի հերոսները իրանք շատ հետաքրքիր են, որ հիմա կարող շատ մարդիկ նայեն, ասեն այսպես չի լինում, շատ մարդիկ կարող են նայեն, ասում հենց այսպես է լինում, ինքը շատ առանձնահատուկ է, և երբեք ոչ մեկ չի գիտի էկիպի մարդիկ ինչպիսին են լինում, ինչն է սխալ, ինչն է բարակային, ինչն է ճիշտ, շատ հարաբերական կարող է լինել դա։ Հերմինե, եղել են պահեր, որ մտավախություն եք ունեցել կերպարի հետ կապված, որ կապա, որ մտածեք, որ հնարավոր է չստացվի և փոշմանել եք ձեր կայացրած որոշման համար։ Չեմ փոշմանել, ոչ մի Ինչ արձագանքներ եք լսել, ինչ և արձագանքներ դրական և բացասական։ Նայք, շատ թարմ ամենին, պրիմերան ամենի երկուր առաջակայացել, եմ որոր են մարդիկ, ովքեր պրիմերային եղել են, բնականաբար այդ օրը մոտենում են շնորհավորում են և շատ բաներ չեն ասում։ Ես շատ բաց եմ քննադատության համար, շատ բաց եմ արձագանքների համար, իհարկե շատ շատ նամակներ եմ ստացել, շատ շատ շատ, հեռախոսով նաև ունեցել եմ մտածնիկ, որ շատ ապստոս, որ գիտեմ, շատ մեծ հնարավորություններ չի ունեցել ֆիլմս անդամեր խիտի հետ կապված, ասեք հասկացող մարդիկ այն են եկել այն ֆինանսական խնդիրները որտեղ է եղել, այն եղել չլիներ, ինչը ուրիշ կլիներ։ Ընդհանուր առմամբ դեռ այս պահի դրությամբ լավ արձագանքներ են ստացել, կարծում եմ դեռևս կլինեն նաև հակառակ կարծիքները, ինչի՞ շատ խամրից է վերաբերում այնպես առաստրագիզմի առանձանի, որովհետև ես ինքս եմ շատ հաճախ ներկայացումներ, ֆիլմեր գնում եմ և պրեմիերայի օրը աշխատում եմ շնորհավորել։ Իսկ հետո եթե ինձանից կարծիք եք հարցնում, հերախով, մեյլ է շույան, կարող են բոլորի ապահայտը միտեսքարը։